ուրեմն պլանավորվել է, այսինքն դիմում են ներկայացրել 5908 զինծառայող, ատեստավորումը մասնակցել են ատեստավորմանը 5783, գերազանց են ստացել 91-ը, լավ 583-ը, բավարար 2152-ը, անբավարար 2957, ատեստավորվել են ընդհանուր առմամբ 2826 զինծառայող։ Ամսի 29-ին փետրվարի, այսինքն այսօր 980 զինծառայողի ատեստավորում է լինում, և մարտի 4-ից 7-ը ևս մեկ ատեստավորման փուլ կա, որին մասնակցելու են 628 զինծառայող։ Շնորհակալություն։